Այսքանը։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է, պարոն Ռուբինյան, մի բան էլ ձեզ ասեմ։ Ընդդիմությունը ընդհանրապես հարց տալու հիմնական հարցեր, հարմար հարցեր տալու համար է նաև, պարոն Ռուբինյան։ Ընդդիմության գործելաոճը, ընդդիմություն կա, հենց սկզբից սկսում է ինչ որ գործելաոճով, որը հարցերը մեկից է տալի։ Կա ընդդիմություն, որ ուսումնասիրում է պրոցեսները, նոր է հարցեր տալու։ Մենք հարցեր տալու համար ենք այստեղ եւ այդ հարցերով կփորձենք ամեն ինչ կանենք, որ մեր երկիրը լավացնենք ու բերենք իրական փոփոխություններ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես բացարձակ դեմ չեմ, պարոն Կարապետյան, բայց հարցեր կան, որոնց նաև դուք պետք է պատասխանեք։ Եվ մի բան էլ, պարոն Կարապետյան, քանի որ սա նիստերի վարմանն էլ է, էլի վերաբերվում։ Ես համաձայն չեմ, որ մեր մեջ կրոնական հարցով կա տարբերություն։ Գուցե պարոն Բաքոյանի եւ մեր մյուսներից միջև, ոչ թե գուցե, հաստատ կա, հայտնի բերումով կամ մեր ասորի բարեկամների, բայց մեր միջև, առնվազն նրանց միջև, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդ են, կրոնական տարբերություն չկա, կա քաղաքական տարբերություն, որովհետև ձեր մատնանշած բանավեճը եւ X անձին X անունով կոչել չկոչելու բանավեճը ամենևին կրոնական բանավեճ չի, դա քաղաքական բանավեճ է։ Իսկ թե ինչու է մեր եկեղեցին եւ դրա շուրջ տեղի ունեցողը դարձել քաղաքական բանավեճի առարկա, այ դա եւս մի հատ շատ մեծ քաղաքական հարց է, որ ես կարծում եմ մենք առիթ կունենանք քննարկելու առաջիկայում։